Mazeri pohatu asman masakita sos kentu. Over the last few Վերջին շրջանում ձեր կառավարությունը քայլեր է ձեռնարկում կամուրջներ կառուցելու արևմուտքի հետ։ Միևնույն ժամանակ տեսնում ենք բավական ստանդարտ քայլեր Մոսկվայի կողմից։ Դուք առաջին անգամ մարդասիրական օգնություն եք ուղարկել Ուկրաինա, Ռուսաստանի կողմից քաղաքացիական ենթակառուցվածքների վրա հարվածների ուժգնացման ֆոնին։ Առաջին տիկին այցելել է Կիև, որտեղ լավ ընդունելության է արժանացել։ Դուք հետ եք կանչել հապկից ձեր ներկայացուցչին, հրավիրել եք ամերիկյան զինծառայողների հայկական զինված ուժերի հետ խաղաղապահ զորավարժություններ անցկացնելու նպատակով։ Արդյոք սրանք Ռուսաստանից հեռանալու քայլեր են։ Սա ինչ-որ իմաստով Երևանյան գարուն է։ Երևանում գարունը սկսվում է մարտին և ավարտվում է մայիսին։ Ամառի միջալոց Երևանում սովորականից ավելի շուտ է գալիս, և ամեն տարի մեր երկրում լինում է գարուն, ամառ, աշուն, ձմեռ, ինչպես և մեր կլիմայական գոտում գտնվող շատ երկրներում։ Տեսեք, դուք ասացիք, որ մենք կամուրջներ ենք կառուցում արևմուտքի հետ, մենք կամուրջներ կառուցելու անհրաժեշտություն չունենք, որովհետև այդ կամուրջները միշտ էլ տեղում են եղել, սկսած նրանից, որ Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները միջայլոց մենք շատ վաղուց սկսել ենք ռազմավարական երկխոսություն, և նաև նախկինում է զորավարժություններ են եղել։ Ուկրաինայի հետ կապված այն, ինչ տեղի ունեցել, դա հումանիտար քայլ է, և դա լրացուցիչ քաղաքականացնելու անհրաժեշտություն չեմ կարծում թե կա, որովհետև եթե որևէ մեկը մտածում է, որ որևէ պահի մենք անտարբեր ենք եղել որևէ մարդկային ողբերգության նկատմամբ, և քաղաքական հաշվարկներ ենք կիրառում մարդկային ողբերգությունը, մարդկային ողբերգությանը ապրոմակցելու առումով, դա ճիշտ մոտեցում չէ։ Եվ մենք միշտ էլ քննարկել ենք, թե ինչպես կարող ենք արձագանքել։ Տվյալ դեպքում առիթ հանդիսացավ Ուկրաինայի առաջին տիկնոջ կազմակերպած միջոցառումը, որ տեղավորվում է առաջին տիկնանց և ջենտլմենների միջազգային գործընկերության տրամաբանության մեջ, իմ կինը բավական ակտիվ, բավական վաղուցվանից ներգրաված այդ գործընթացներում, և սա պարզապես այդ աշխատանքային նորակարգի մի մասն է։ Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի հետ մեր հարաբերությունների հետ կապված, գիտեք, այդտեղ մենք լիարժեք թափանցիկ ենք։ Ինչ խնդիրներ կան այդտեղ, ինչ հարցեր, պրոբլեմներ, մենք դրա մասին խոսել ենք, և դրա մասին շարունակելու ենք խոսել և հրապարակային, և աշխատանքային մակարդակներում, և այդ խոսակցությունը բխում է իհարկե Հայաստանի պետական շահերից, և մենք առաջնորդվում ենք Հայաստանի պետական շահերով։ Ընդհանրապես ես չեմ ուզում և չի կարող լինել այդպես Հայաստանը որևէ կարգի պրոքսի դերում դիտարկել։ Հայաստանի Հանրապետությունը իհարկե շատ լուրջ անվտանգային խնդիրներ ունեցող երկիր է, բայց անվտանգային խնդիրների հասցեագրումը մենք տեսնում ենք ինքնիշխանության, անկախության ամրապնդմամբ, և մենք ինչպես նախկինում այսօր վաղը ամեն ինչ անելու ենք մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր անվտանգությունը ապահովելու համար։ Բայց հայեցակարգային առումով ես ուզում եմ ձեզ մի հետևյալ միտք կիսել ձեզ հետ և ձեր լսարանի հետ։ Ընդհանուր առմամբ, իհարկե, աշխարհքաղաքական կենտրոնների հետ մեր հարաբերությունները շատ կարևոր են և որոշիչ են, և էլի եմ ասում, մենք երբեք չենք մերժել և չենք մերժելու որևէ աշխարհքաղաքական կենտրոնի հետ մեր պետական շահերի հաշվառմամբ հարաբերություններ հաստատելու օրակարգը, բայց մյուս կողմից ես և մեր քաղաքական թիմը, կամ մեր քաղաքական թիմը և ես
եւ այս առումով ներդաշնակություն կա եւ կարծում եմ նաեւ մեր հանրությունը ավելի ու ավելի արձանագրում է հետեւյալը. Եթե մենք ուզում ենք տևական հավիտենական պետականություն ունենանք, մենք առաջին հերթին պետք է շատ լուրջ ջանքեր գործադրենք մեր հարևանների հետ մեր հարաբերությունները կարգավորելու համար։ Տեսեք, այն մոդելը, որ մենք պրոբլեմներ կունենանք մեր հարևանների հետ, եւ այդ պրոբլեմների մեջ մեզ պաշտպանելու համար կհրավիրենք ուրիշներին, էական չէ, որ ուրիշներին, դա խոցելի մոդել է այն առումով, որովհետև այդ ուրիշները որևէ պահի օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով, շատ դեպքերում չուզենալով, շատ դեպքերում իրենք իրենց խնդիրները լուծելու համար կարող են ուղղակի այստեղ չլինել կամ նույնիսկ ցանկանալու դեպքում չկարողանալ օգնության հասնել, եւ հետեւաբար մեր ռազմավարությունն է փորձել ահա այս իրավիճակը կամ արտաքին օգնությունների անհրաժեշտությունից կախված լինելու մակարդակը հնարավորինս նվազեցնել։ Բայց սա տեսություն է, որը առավել ևս մեր տարածաշրջանում իրականացնելը չափազանց բարդ է, Որտեղ մենք ունենք խորը սոցիալ հոգեբանական, պատմական, աշխարհքաղաքական խնդիրներ մեր միջավայրում, մեր տարածաշրջանում։ Իմ միջայլոց մեր տարածաշրջանը շատ բարդ է, բայց եւ իր բարդություն ամենաբարդ տարածաշրջաններից մեկն է, բայց այս առումով այն ինչ որ հիմա տեղի է ունենում եւ այն ինչ մենք անում ենք, դա իրականում աշխատանք է ուղված պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը ուժեղացնելու։ Եվ այս երեակին ուզում եմ ավելացնել նաև ժողովրդավարությունը ուժեղացնելու, մեր օրակարգը, եւ անվտանգությունը ուժեղացնելու մեր օրակարգը։ Սրանք փոխկապակցված են, բայց որի կուլմինացիան ի վերջո մեր ընկալման պետք է լինի քաղաքացիների ազատությունը եւ երջանկությունը։ Եվ շո, եւ սա է այն օրակարգը, որը մեզ այսօր առաջնորդում է անել քայլեր, որոնք հեշտ չեն, որոնք հեշտ ընկալելի չեն, եւ որոնք մեծ հաշվով քննադատվում են, եւ մենք վճռական ենք այս օրակարգը մեր քաղաքացիների հետ կիսելու, որպեսզի նրանք հասկանան մեր գործողությունների բոլոր մոտիվացիաները։